Դուք Նշավանի բնակիչ եք, այստեղ եք ապրում։ Արմեն Հովհաննիսյանի դեպքից մենք հիմա ՔՊ շտաբի մոտ ենք, ինձ այստեղ հավաքվածները պատմեցին, որ հենց այս պաստառն է պոկել։ Հա, քուր ջան, տեղյակ եմ, ես սաղ տեսել եմ։ Ինքը մինչև էս պաստառը պոկել է, ուրեմն մեր դռներն էր, էլի հետևից փռած, ինքը իմ հետ շատ մոտիկ էր, պրոստը իրան որ տարան բուժի, ինքը տես չբուժվավ, ստամոքսի խնդիր ուներ, իրա դեղերը ոնց որ չէր կարում լիարժեք վերցել իրա օրգանիզմը, որ գար, ինքը շատ նորմալ մարդ է։ Ուրեմն ստե ավտոները կայնացրեց այդ վերջում, հարձակվավ, խփեց։ Կարող է հիշել։ Ամենավերջի օրը, որ Մայիսի 16-ին։ Հա, 16-ին։ Ուրեմն հասավ այն տրանֆարետը պոկեց, 40-ի նշանը։ Սես խփում էր, գիտեր մարդը, էլի, տես խփում, խփում էր։ Հարձակվավ իմ վրա, հետո դες հետևից եկամ, էլ արդեն իրիկունն են ժամ էր 11-ի յաները։ Էս նկարները քամին ա պոկե, քուր։ Քամու վախտ ա պոկվե։ Այսինքն Արմենը չի պոկել։ Արմենը նայեք ոնց ա, մասնակի, այն նկարը պոկվե ընկել էր։ Ինքը որ հասավ ընդ, հա, էս Փաշինյանի նկարը։ Էս պաստառը ինքը չի պոկել, էսի քամին ա բան արել։ Կողքից պոկել էր, դե ինքը որ իրան ոնց որ քար էր պետք, որ մեզի խփեր, էլի։ Ասի Արմեն, մի արա, դե նենց էր, որ ինձ լսում էր ինքը։ Բա ես ինչ ուզեմ կանեմ սրանից հետո սաղդ քո երեխեքը ուրա բան, ուզում էր վնաս տար, հա։ Էս պաստառը ելավ այնքան որ բան իրան, բայց պաստառը չի պոկել, էլի, պաստառները գյուղի բոլոր, այդ օրը ուժեղ քամի էր։ Այն վերևի պաստառը դաժե ես եմ տղերքին ասել գնացեք կպցրեք, էսի պոկվել էր։ Արմենը սրանց այդքան ձեռ չի տվել։ Արմենը ինչ որ վնասել է մեր էս հարևաններին, բանին, տես համոյին ա կպել, ինձ ես քնած վաղ դաժե այդ որ ասում եմ, քնած եմ, մերոնք տունը չեն, եկել էր, ձեռն էլ բան կար, հել դուրս բան եմ ասում, ասիմ Արմեն ջան, գնա, դե ես վախեցամ իրանից, ասես չէ, ես քեզի բան ունեմ ասելու, ասիմ ապեր, հետո կասես։ Որ հելամ եկամ ստե, արդեն ստե ինքը իրան կորցրել էր։ Մեկ էլ որ ինձ տեսավ, ասենց կներես, բան, ման, Վարդան ջան, ու հարձակվում ա, մի հատ իքսին եկավ դրա վրա, դրան խփեց, вообще, այն տրանֆարետը պոկեց։ Սենց քուր ջան, Արմենի պահը ելավ մի հատ կառնա բալետ, բայց ինքը հիմնականը որ բաժինա գնացել, էդի մեր խնդրանքով ա գնացել, որ տանեն իրան բուժեն։ Դուք ում եք խնդրանքով դիմել, համայնքի ղեկավարին, թե դուք անձամբ եք Չէ, մենք համայնքի ղեկավարին մի քանի անգամ խնդրել ենք, դե համայնքի ղեկավարն էլ էր իրան սիրում, ասում էր Արմենին այդքան հետը չընկնեք, բան, իրան էս պահին բան ա պետք էլի։ Հետո արդեն որ էլ ձև չկար, ես սաղին, ումը որ գիտեն, որ կարան իրան օգուտ տան, տանեն, ասել եմ, ասի մեր երեխեքին մենք տուն չենք բերում, էլի։ Վերևի տունն ենք բան, որտեվ ինքը հենց հելնում էր ստե, անմիջապես մենակ ես եմ ստե, էլի, հարևանները հələ որ չհավաքված, ոնց որ իմ վրա էր հարձակվում, բայց մինչև այդ ինքը իմ հետ ամեն ձևի լավ ա ելել, որպես հարևան, դաժե կոֆե ենք խմել։ Մենք դաժե էս վերջում ես իրան պերեդաչ եմ տարել, Որտեղ եք պերեդաչի տարել։ Գժանոց։ Հոգեբուժարան։ Հոգեբուժարան։ Այսինքն ինքը ձերբակալվել է մայիսի 16-ին։ Ձերբակալվելու պահը կոնկրետ ես չեմ տեսել, այդ որ, բայց դե ես այդ որ արդեն մենք գնացինք ներս, հետո իր աղբերն եկավ, ասեց Արմենը կորել ա։ Ճիշտ ասած իմ մտքով անցավ, որ կարող է արդեն մեր այդ խնդրանքը հասել ա տեղ, եկել են, որ տանեն գժանոց։ Դե ամեն անգամ էլ մենք այդ խնդրել ենք այս միլիցաներին, որ գան ոստիկաններին էլ իրան բռնեն տանեն, բռնում են, նոր տանում են գժանոց։ Вообще ոնց որ ձևն ա տենց, առանց իրանց, որ գժանոց դիմեն, չեն տանում։ Հիմա այս անգամը, որ ինքը որ այս բաները արեց, առավոտը լույսը բացավ, իր աղբերն ասեց, որ կորել ա։ Հետո մի քիչ հետո պարզվավ, որ արդեն բաժին ա։ Մենք հələ դաժե ուրախացանք, որ իրան բռնել, տարել են բաժին, էլի, որտեվ արդեն մի քիչ ոնց որ մեր բանով ճիշտ ա, Արմենը արդեն չկա, տխուր ա, բայց դե մեր բանով մի քիչ ուրախացել ենք, որ ինքը այդ պահին ստե չէր։